Ես կարճ կխոսեմ, բնականաբար միանում եմ բոլոր այս մտահոգություններին ու կարծում եմ, որ իհարկե մենք բոլորս հիմա ապրում ենք մի սարսափելի պատմական ժամանակահատված ու այնպիսի ազգային միասնություն, ոնց որ հենց այսօր է մեզ պետք, երևի չենք ունեցել ոչ մի ժամանակ. Միասնություն է մեզ պետք, այո, միասնություն, մտավորականները, հասարակությունը, բոլորը, ես հիմա տեսնում եմ իմ կոլեգաներից, ինչ որ մարդիկ այստեղ են, միգուցե մյուսները հետո էլի կմոտենան, պիտի միանան նույնիսկ նրանք, որոնք ինչ որ ժամանակ քաղաքական ինչ հայացքներ են ունեցել, մոլորված են եղել, թուրիմացության մեջ են եղել, հիմա այն պահնա, որ մեզ պետք է միայն, առաջնային, միասնություն, որպեսի կարողանանք հետո միասին լուծել մեր առաջ չոքած բազմաթիվ խնդիրներ. Եվ իհարկե առաջին հերթին պիտի զբաղվել մեր գերիների վերադարձով, որպեսի մեր գերիներին անկարգ չփորձեն նրանք նվաստացնել իրենց, չգիտեմ, շքերթում, ամեն ինչ անել. Ես խնդրում եմ, միասնական լինենք, պետք է սթափվել, ուշքի գալ, այսքանը։